Սեփական փորձով 2, այսինքն նոր եթերաշրջան, երկրորդ սեզոն։ Այդպես ընդունված է ասել։ Այս անգամ փորձելու եմ անցնել Սևանը լողալով, ոչ թե երկայնքով, այլ լայնությամբ։ Միգուցե ոմանք ասեն, դա ամենամեծ հատվածն է, երբ փոքր եւ մեծ Սևանները միանում են իրար, բայց միևնույն ժամանակ դա ամենավտանգավոր հատվածն է, քանի որ հոսանքը գետի, հոսքը գետի ամենաշատն է հենց այդ հատվածում, ոնց այդտեղը ավելի հաճախ խեղդվում են մարդիկ։ Ինձ այդ հարցում օգնելու են արտակարգ իրավիճակների նախարարության ջրասուզակներն ու ջրափրկարարները։ Կապույտ գեղեցկու հին, Գեղամա հրաշքը, աշխարհի երկրորդ բարձրադիր քաղցրահամը, Սևանը, ամենաարագ ջրային գիշատիչն է, որը խլել է հազարավորների կյանքը։ Ուզում ենք Սևանը լողալով անցնել։ Սա լիճը, որը չի հանդուրժում բախտախնդիրներին։ Հուսով եմ Սևանը թույլ կտա կտրելու անցնել։ Սեփական փորձով ու փրկարարների օգնությամբ մենք մարտահրավեր ենք նետել Սևանին, այն լողալով կտրել անցնելու ենք։ Հասնելու անցնել այն կետը, որտեղ միանում են մեծ ու փոքր Սևանները։ Ավելի բարդ քան օվկիանոսում, մամուռներից խուսափելով ու ալիքներին դիմագրավելով, թվում է թե արդեն անցել ես, երբ կարող է պատահել անսպասելի։ Թողարկում մարտահրավեր, ալիքները ճեղքելով, սեփական փորձով։ Երվան ջան, ողջույն։ Պարոն կապիտան, երևի դիմեմ, դուք հատուկ փրկարարական ջոկատի հրամանատարն եք։ Մենք հրահանգիչը։ Մենք ուզում ենք Սևանը լողալով անցնել, բայց ոչ երկարությամբ, այլ լայնքով մեծ ու փոքր Սևանների հատման կետում։ Դա որքանով է վտանգավոր, որքանով է իրատեսական։ Վտանգ իրականում իրանից ներկայացնում, հա։ Ասեմ, որ մոտավորապես այդ տարածքը 8 կիլոմետր է։ Մոտ 8 կիլոմետր։ Մոտ 8 կիլոմետր։ Նախկինում 5 է եղել, այս ջրի բարձրացումը դարձելով ավելացում է։ Իմ անվտանգությունը ապահովելու են ջրասուզակներն ու ջրափրկարարները։ Նախնական պայմանավորվածության համաձայն ամբողջ ընթացքում ջրասուզակը լողալու է 3-4 մետր խորության վրա իմ ներքևում, ու եւս երկու ջրափրկարար մոտորանավակով են հոգալու անվտանգությունը։ Հիդրոկոստյում կտան եւ մեր մոտորանավակը ջրափրկարար ջրասուզակի հետ միասին մոտորանավակավարը կապահովում են ձեր անվտանգությունը ջրում։ Ծովակը կտրել անցնելը այնքան էլ դյուրին գործ չէ, Գեղամա կամ Գեղարքունյաց ծովը մեծությամբ երկրորդն է հայկական բարձրավանդակում։ Սևանը նաև աշխարհում քաղցրահամ ջուր ունեցող երկրորդ բարձրադիր լիճն է Տիտիկակայից հետո։ Այսպես է երկնքից երևում այն հատվածը, որը լողալով պետք է անցնեմ։ Ուղիղ գծով 6800 մետր են հեռու արտանիշն ու նորատուսը, սակայն հասկանալի է, որ լողալով մի փոքր ավելի պետք է որ լինի։ Փորձառու փրկարարներն ասում են 8 կիլոմետր է։ Սա հիդրոկոստյումն է, որը կապահովի իմ մարմնի ջերմաստիճանը, ընդհանրապես առանց ապահովության, այսինքն առանց ջրասուզակների, առանց ջրափրկարարների խորուր չի տրվում ես ամեն ինչը կրկնել, քանի որ պարզապես դա կարող է մահացու լինել։ Սա չափազանցություն չէ, ու եզակի չեն Սևանում խեղդվելու դեպքերը։ 100 տարում Գեղամածովը խլել է հազարավորների կյանքը։ Պատճառը լճի քաղցրահամ լինելն է, թեթև ջրում լողալը մի քանի անգամ ավելի բարդ է, քան աղիծով։ Դա է պատճառը, որ փրկարարները թույլ չեն տալիս առանց հիդրոկոստյումի մոտենալ ափին։ Հիմա սա կհագնեմ ու արդեն փրկարարների հետ մեկնարկը։ Սովան Սևանը թույլ կտա կտրելու անցնել իրեն։
Թրկարանները պնդում են, որ լողունակության համար նաև լաստ էր հատնել, սակայն հրաժարվում է ասելով, որ առանց դրանց էլ կկարողանամ լողալ։ Ջունը մտնում հանրային լողափում, որ մկաններս մի փոքր տաքացնեմ ու նախավարժան կանեմ։ Ջրի սառնությունը բացարձակ չի զգացվում, շնորհիվ հիդրոկոստյումի, բացի դրանից, եթե ճիշտ նկատեցի, ինքը նաև ապահովում է քո սահուն ընթացքը։ Ամեն ինչ պատրաստ է, պետք է փորձեմ Արտանիշից հասնել Նորատուս։ Շատ չեն լողորդները, որոնք Սևանը անցել են երկայնքով, սակայն առաջին անգամն է, որ Սևանը փորձելու ենք հատել լայնքով։ Մոտորանավակի օգնությամբ ենք հասնում Արտանիշ, որտեղից էլ տրվում է մեկնարկը։ Առանցատուկ պատրաստության չի կարելի ու խորուրդ չի տրվում կրկնել այս ամենը։ Վտանգները բազմաթիվ է։ Նախ մկանները կարող են սառչել ու սահմանափակել շարժումները, ու բացի այդ, մի քանի անգամ ավելի շատ ջանք է պահանջվում ջրի երեսին մնալու համար, քան ասենք լողավազանում։ Ամեն ինչ կարծես թե լավ է ընթանում ու մոտ 1-1.5 կիլոմետր անցել է։ Հիդրոկոստյումը լողալուն և օգնում է և խանգարում։ Մի կողմից հարթ մակերեսը լողունակություն է ավելացնում, մյուս կողմից էլ հատուկ գործվածքը խիստ սահմանափակում է շարժումները։ Անցել եմ 3 կիլոմետր ու ինձ այնքան էլ վատ չեմ զգում, թեթև գլուխս է ցավում միայն։ Ջրասուզակը լողում էին տակից ու անհանգստանալու բան չունեմ։ Սակայն այն ինչ կատարվեց հետո, իրական շոկ էր և ինձ համար, և փրկարարների։ Ոտքիս մկանը ձգվում է ու վարկյան նրանց ուշագնաց եմ լինում։ Այն ամենը, ինչ դուք այժմ տեսնում եք, ես տեսել եմ ուշքի գալուց հետո մի քանի օր անց։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքը իր ճիշտ պատճենը հանում։ Հենց այս տողերն էին գլխումս, երբ 3 օր հիվանդանոցում անցկացնելուց հետո կրկին վերադարձա Կապուտաչա ծովի ափ։ Բժիշկներն ու փրկարարները միակարծիք են, չի կարելի կրկին նույն ջուրը մտնել։ Սակայն իմ ու մեր թիմի որոշումը մեկն է։ Գուցե նորից չստացվի, գուցե ձախողվի, գուցե այս անգամ ամեն ինչ ավելի վատ ավարտվի, սակայն սեփական փորձով փորձում ենք նորից։
Իմանալով որ սեփական փորձովն է փորձելու Սևանը կտրել, մեզ է միանում շատ փորձառու ջրասուզը Վահեն։ Իդեպ հենց Վահի հետ ու նրա օգնությամբ ենք մի քանի թողարկում առաջ գտել Սևանում խորտակված նավը։ Տարածքի բարձրությունը ջրի հոսքերն է, ունենք մի քանի կողմ գնացող ջրի հոսքեր, եկել այսօրվա վատ եղանակային պայմանները, քամիա ու ալիքներ են։ Ու ալիքներ են։ Իսկ ընդհանրապես ինչ որ ալիքը նկատելի չի, երբ խորը գնանք ավելի նկատելի չլինի։ 83-84 մետր խորությամբ լիճը թափվում 28 գետ, սկիզբ է առնում 1-ը՝ Հրազդանը։ Արտանիշ թերակղզին հյուսիս-արևելքից և Նորատուս հրվանդանը հարավ-արևմուտքից լիճը բաժանում են 2 մասի՝ մեծ և փոքր Սևանների, որոնք միմյանց հետ փոխկապակցված են 8 կիլոմետր լայնություն ունեցող նեղուցով, ու հենց այդ տեղը, որ ջրի հոսքը ամենաարագն է, ալիքներն էլ ամենամեծը։ Արտանիշ ամբողջ մտերը կայանում է հետևյալում։ Այ այստեղ բաքվի ծայրի հետ տեսնենք, դա ոչ ամենաներխալքով է, որը նորաձև դիմա մեքենայի մոտորն ավակով հասնենք միջի մոտված միջով ծայրը, որտեղ մեքենան չի հասնում։ Նա դրա համար մոտորն ավակով հասնենք այնտեղ, այնտեղից արդեն երկրորդ փորձը կանենք ճեղքերս։ Հատուկ փրկարարական բաշկոններ օպերատորներին ու արկածը սկսված է։ Փրկարարների աշխատանքը մի քանի անգամ ավելի բարդ է, քանի որ նրանք բացի իմ անվտանգությունից պետք է հոգ տանեն նաև օպերատորների համար։ Հասնենք մեկնարկային կետը, որտեղից էլ պիտի փորձեն լողավոր հասնել Սևանի կյանքով։ Հիմնական խնդիրը կայանում է հետևյալ փոքր ու մեծ Սևանների հատման կետում, դա ամենա Սևանի հատված, ամենա ուժեղ հոսքում է կարգում, ու այդ մեզքում 40 մետր խորության դրա ավելի ուժ է ստացվում։ Դա լուրջ պրոբլեմ է, ու դա է պատճառը, որ անգամ ջրասուզակները ջրից ներչի կանգնած վերահսկելու են ամբողջ ճանապարհ, անկեղծ չգիտեմ, առաջին փորձի ժամանակ չստացվեց, երկրորդ փորձի ժամանակ չեմ կարող ասել, ամեն դեպքում պետք է անեմ հնարավորը, որ ստացվի։ Հասել եք, սա էլ Արտանիշի այն ափն է, որտեղից պետք է սկսենք։ Այս անգամ փրկարարների խորհրդով հագնում եմ լաստերն ու արդեն պատրաստ եմ։ Մի փոքր վախենում եմ, մի քիչ հուզվում, սնահավատ չեմ, սակայն նստում եմ ափին ու մտքումս զրուցում լճի հետ։
է ուժեղանում։ Ուստեղից ասել եմ, որ կարելի է ասել, որ մի քանի անգամ ավելի մարդ է դառնալը լողալ ու ժամին հակառակորդությամբ է։ Ինչու՞ դա նշանակում է, որ եթե ցանկալի ուղղությամբ ժամին քշեք, ես երևի երկու անգամ ավելի քիչ էներգիա կծացեի, բայց հետ չի։ Անցյալ տարի 80-ականներից սկսած Կապուտաչյան կամաց-կամաց սկսեց վերածվել կանաչի, երբ լիճը վարակվեց կապտականաչ ջրիմուռներով։ Խախտվեց նաև գազային ռեժիմը, պակասեց թթված նքանակը, որը անդրադարձավ կենդանական և բուսական աշխարհի վրա։ Հենց դա է պատճառը, որ Սևանը այժմ ունի ավելի մռայլ ընդերք։ Ամենակարևորը շունչը տեղը բերելն է, որովհետև ես եթե նայենք մոտ մոտավորապես 800 մետր, 900 մետր ափից վերածել եմ իստելանի ջրի խնդիրը կանգնում է նրանում, որ նա ի տարբերություն ծովի ջրի շատ ավելի թեթև է ու ջրի վրա պահելը մի քանի անգամ ավելի բարդ է ստացվում, անգամ լաստերով, անգամ հիդրոկոստյումով։ Դրա համար փրկարարները ինչ խորհուրդ են տալիս, կամ անգնեն շունչ առնեն, նորից շարունակեն, թե ոնց անեն, որն է ճիշտ տարբերակը։ Կաննես մի քիչ շունչ առնես, նորից շարունակես։ Կարելի ասել շունչ առա, փորձում եմ շարունակել։ Նորա դուզիրի հերուստա աշխարհացնել ինձ է սպասում։ Այսպես ասես, պանիկայի մեջ ես հայտնվում, ու դա ամենա վտանգավորն է, եթե թույլ տաս քեզ, որ տագնապը գլուխ բարձրացնի, հաստատապես ոչ մի լավան դրանից դուրս չի գա, իսկ ջուրը գցնելով անցնելը իրոք որ շատ բարդ է։ Լճի ծակման մի քանի վարկած կա, ամենից հավանականն է, որ այն առաջացել է մի քանի հազարամյակ առաջ Գեղամա լեռներում առաջացած հրաբխային գործընթացների հետևանքով։ Լճի մակարդակը մինչև արհեստական իջեցումը գտնվում էր ծովի մակերևույթից 1916 մետր բարձրության վրա։ Փրկարարների օգնությամբ ու GPS-ի միջոցով փորձում են գտնել այն կետը, որտեղ Սևանները միանում են։ Այստեղ միանում են մեծ ու փոքր Սևանները։ Ես գտնվում եմ կենտրոնում մեծ ու փոքր Սևանների միացման, ու հենց այստեղ է, որ ալիքները ամենաբարդ են, ու այստեղ է, որ հոսքը ջրի շատ ուժեղ է, ու շատ դժվար է կարողանալ հաղթահարել այս ամեն ինչը։ Այս կետից այս կողմ սկսվում է մեծ Սևանը, այս կողմ փոքր Սևանն է, ու ես այդ նեղ հատվածի հենց կենտրոնում եմ գտնվում, մոտ 3 կիլոմետր արդեն անցել եմ, հստակ ասել չեմ կարող, բայց 3 կիլոմետրի չափ անցել եմ, դեռևս 3 կամ 3.5-ը դեռ մնում է։ Ստացվեց, գտանք այն հատվածը, որտեղ միանում են մեծ ու փոքր լճերը։ Մնում եմ մեկ խնդիր, հասնել Նորատուս, այն էլ հեշտ չէ, ու բացի այդ սկսում եմ ծարավել։ Վայ ջան, հիմա հիմնական մասը ոնց որ արդեն անցել եմ, բայց շատ ծարավ եմ, ջուր կարելի է խմել ընթացքում, թե չէ։ Շատ քիչ, եթե խնդրեմ ինձ մի քանի կաթի ջուր գտնաս, ուղղակի տպավորություն նենց է, որ չնայած ջրի մեջ եմ, Սևանի ջուրներս կարելի է խմել, բայց ոչ այսպես։ Շատ քիչ, որովհետև չի կարելի շատ։
Որն է հիմնական բարդությունը արդեն 6 մաս անցել եմ ու նորը դուզի աշտարակները մոտենում են, բայց ոնց էլ արդեն ուժերը սպառվում են։ Ալիքների ճիշտ ձևով պիտի հանդիպես, որպեսզի խնդիրներ չլինի, ջուրկուլ չտաս, ուշադրություն դարձնես քո մարմնի ջերմաստիճանին։ Մեծ դժվարությամբ կարողանում եմ եւս 1000 մետր անցնել։ Ուժերս գրեթե սպառված են ու անընդհատ ուզում եմ ջուր խմել։ Անգամ 2-3 մետր իմ տակ լողած օջերասուզակն եմ նկատում, որ շարժումներս դանդաղել են։ Այստեղ ալիքները ավելի բարձր են ու ջուրը որ կուլ եմ տալիս։ Բայց եթե նկատեք, հիմա արդեն բան չի մնացել, երևի 2 կիլոմետրի չափ Բանը մնացել ինքը նորոդուս։ Մինչև չհայտնվես հապից մի քանի կիլոմետր հեռու, չես պատկերացնի, թե որքան բարդ ու դժվար է Սևանը հատելը։ Շունչս տեղը բերելու ու ջուր խմելու համար նորից եմ կանգ առնում։ Այդ ընթացքում հատուկ սարքի միջոցով էլ Վահեն չափում է խորությունը։ Վահեն չափեց այստեղ Սևանի խորությունը 36-40 է, հա ճիշտ եմ ասում Վահե ջան։ Չափեց նորից 35-40 դարձավ։ Փոխվում ա, ամեն անգամ դինի չէ։ Լավ, գնանք, ոնց որ բան չմնաց արդեն։ 4600 մետրն արդեն հաղթահարված է, սակայն ամեն վարկյան ամեն ինչ կարող է փոխվել։ Գրեթե չեմ կարողանում լողալ ու միայն կամքի ուժն ու համառությունն է, որին ստիպում է նետվել առաջ։ Անցնում են ևս 1000 մետր ու կարծես թե փոքր թվացող նեղուցը անվերջ լինի։ Տպավորությունն է այդպիսին։ Հիմա երևի հասել եմ այն կետին, որ ամեն 3-4 մետրում եք կանգ եմ առնում, շատ բարդ է Սևանը անցնել, անգամ ամենանեղ հատված։ Ու եթե փրկարարները չլինեն, շատ դժվար է կողմնորոշվել լճի ալիքներում։ Սա էլ երկրորդ ամենամեծ պրոբլեմն է։ Ալիքները այնքան մեծ են ու այնպիսի ուժգնությամբ են հարվածում, որ անընդմեջ շեղվում է ուղղությունը ու ստիպված են լինում նորից վերադառնալ ճիշտ ճանապարհին։ Ես իմ շնչառությունը հիմա տեղն եմ վերում, որ այլևս կանգ չառնեմ։ Գնացի։ Փրկարարները անգամ առաջարկում են դադարեցնել ամենն ու բարձրանալ մոտորանավակ։ Նրանք տեսնում են, որ այլևս ուժ չունեն ու ռիսկը վարկյան առ վարկյան մեծանում է։ Սակայն վերջին վասկնետումն է հարկավոր նորատուսի հասնելու համար։ Միակ հարցը մեկն է. կհաջողվի, թե ոչ, կկարողանամ, թե նորից անհաջողության կմատնվեմ։Ես ասա մի քանի մետր
Արտանիշը գումի գծով այդտեղից հեռու է 6800 մետր, 6800 մետրը հաղթահարված է։